Արցախում պաշարման հետևանքով ստեղծված ճգնաժամի ֆոնին թափառող շների խնդիրը շարունակում է արդիական ու չլուծված մնալ։ Ավելին, ժամանակ առ ժամանակ լսում ենք մարդկանց սովածությունից կատաղած կենդանիների թիրախ դառնալու ընդհուպ միջև հարձակման դեպքերի մասին։ Ոստիկանության հերթապահ մասում միայն վերջին շաբաթվա ընթացքում արձանագրվել է շների հարձակման 4, նախորդ շաբաթ 3 դեպք, չկարողանալով պահել տներում, կենդանիներին բաց են թողնում, ինչը լուրջ սպառնալիք է հասարակության համար։ Վերջին ժամանակահատվածում, որ սննդային մնացորդները քչացել են, բլոկադայից ելնելով սննդային մնացորդները աղբար կղերում քչացել են, շները, թափառող շները չկարողանալով աղբար կղերի սնունդ հայթայթելու պատճառով, արդեն պատահում է, որ շատ են մարդկանց ձեռքին միս կամ եւ այլն սննդային միջոցներ տենալու ստոպրակներում, արդեն հարձակման փորձը ավելի է շատացել, ներկա պահին վտանգը ավելի մեծ է։ Թափառող շների հետ կապված հարցը համայնքային լիազորությունների տիրույթում է եւ քաղաքացիներից ստացված յուրաքանչյուրը հազանգ մտահոգության առիթ։ Իմ հետ պատահել է Սպանդարյան փողոցի վրա 2 կիլոգրամ միսի հետևից միջև տունը եկել են, բայց դե բարեբախտաբար չեն կծել, չեն վնասել, հարցակում տենց չի ուժեղ չի եղել, բայց գալիս են արդեն։ Հետապնդում են մարդկանց էլի։ Թափառող շների խնդիրն առավել արդիական է քաղաքներում։ Գյուղերում հարցը փոքր շատ է լուծված է։ Պետական մոտեցում է, մակարդակով մոտեցում է պահանջվում այդ հարցին, կերակրել սոված շներին, մենք գիտենք, որ կացարան է ստեղծվել քաղաքացիների ջանքերով, այդ կացարանին պետք է հնարավորինս աջակցել եւ ապահովել շներին ինչ որ չափով սննդով եւ ապահովել քաղաքացիների անվտանգությունը։ Քաղաքացիները մտահոգված են երեխաների ու ծերերի անվտանգության համար, հատկապես հոբարային անջատումների ժամանակ։ Մեն վերմունքն է մամանի, նա գրատիշին կյամ գուլեց, վախում, ընգլի։ Իհարկե վտանգ են նրանք իրենցից ներկայացնում, մանավանդ բակերում, երեխաները որտեղ խաղում են, բացի դրանից երեկոյան ժամերին, այս սովորային անջատումների հետ պայմանավորված մութ է լինում, չեն նկատում, բացի նրանից, որ կարող է հարձակվեն, վախենալը ինքներինից արդեն երեխաների համար ստրես է։ Ավելի սերն էլ են անջատում, շատ է լինում, վախել կարող է մի տղը ստիրես կիտիսկապիս վախի։ Վտանգը ավելի մեծ է ներկայիս ճգնաժամի պայմաններում, երբ անգամ հաց չկա մեծ երեխաների մարդկանց համար, շները առավել եւս սոված վիճակում են գտնվում, թափառում են սոված վիճակում եւ որոշները թուլացած են, որոշները գազազած եւ դա անմիջական վտանգ է սպառնում երեխաներին։ Ես հաճախ եմ հանդիպում բողոքների, երբ մեծահասակները բողոքում են, որ երբ ինչ որ ծանրոց են հատկապես տանում իրենց հետ, անմիջապես իրենց վտանգի տակ են դնում, որովհետեւ շները սոված են եւ հարձակման մեծ վտանգ կա։ Խնդրի լուծումը բավականին բարդ է, սակայն դրան հնարավորինս համապարփակ լուծում տալու համար ոստիկանությունը հորդորում է բնակիչներին կենդանիներին բաց չթողնել, կանխել հարձակման դեպքերն ու վարակ տարածելու վտանգը։